Վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի ֆինանսական միջոցներով Գյումրիում փողոցաշինական ծրագրերի համար շինարարական կազմակերպությունների համար մրցույթներն ավարտված են։ Արդեն հայտնի է, թե որ փողոցում ոչ շինարարական կազմակերպությունն է աշխատանքներ իրականացնելու, M1 ճանապարհահատվածի մաս կազմող Երևանյան խճուղին ևս ընդգրկված է այս ծրագրում։ Միայն թե հիմնանորոգման աշխատանքներ կատարելու համար դեռ սպասում են բանկի կանխավճարներին։ Ֆինանսավորում Երևանյան խճուղու համար դեռ չի եղել Գյումրու քաղաքապետարանը շինարարի հետ պայմանագիրը ստորագրել ու վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկին է ուղարկել։ Հիմա սպասում են ֆինանսավորմանը։ Մինչ այդ, սակայն, շինկազմակերպությունը այս փողոցում աշխատանքների մեկնարկը տվել է։ Նա աշխատանքները կատարվում է եզրահին եզրաքարերի քանդում, որը նորը տեղադրվի բազալտե եզրաքարով։ 3 կիլոմետր 396 գծամետր երկարություն ունեցող փողոցը Գյումրու մուտքից մինչև Գարեգին Նժդեի հրապարակ կծածկվի նոր ասֆալտաշերտով, կտեղադրվեն նոր եզրակարեր ու սիզամարգեր, նոր լուսային ցանց կանցկացվի։ Այս եղած ասֆալտը 5 սանտիմետր տված է ֆրեզապատում, այսինքն դի ֆրեզանենք, հանենք 5 սանտիմետր շերտով, նախատեսված է 3-5 սանտիմետր խոշոր ադիկ հարտեսման շերտ և նոր 6 սանտիմետր ասֆալտապետո մանրահատիկ։ Շինարարն ասում է, այս պահին Երևանյան խճուղում ջրատար համակարգի մակրման հետ կապված խնդիրներ կան։ Մինչ այս հարցը չկարգավորվի, տարածքը չի ասֆալտապատվի։ Դիմել են խողովակները մաքրելու համար, բայց դեռ ոչինչ չի արվել պատասխանատու օղակի կողմից։ Շինարարը հույս ունի, որ հիմնանորոգումը կսկսվի 15 օրից, նաև սահմանված ժամկետներից չշեղվելու ցանկություն կա։ Շինարարները իրենք մրցույթը շահել են և այդ ժամկետները իրենք գիտեն, իրենք տեսել են։ Իրենք ասում են հասցնենք, բայց այդ հասցնելը բնականաբար պետք է լինի շատ որակով։ Եվրոպական բանկի վարկային ծրագրով Գյումրիում հիմնանորոգվելու են մի շարք փողոցներ ու մի քանի հրապարակ։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագից։